կամարկա, և որովը մեկը, այս փաստը չի անտեսում, արհամարում խոսքը գնում է այն հատվածի կամ այն ակնհայտ հանցավոր խմբավորումների և նրանց ներկայացուցիչների մասին, որոնք բացահայտ է այդ հանցագործությունը և նույնիսկ առերևույթ է, չէ, բացահայտ է, դուք էլ եք համոզված, որ բացահայտ է, խոսքը նրանց մասին է, և նրանց չպատժելը, նրանց ուղղությամբ առնվազն գործողություններ չձեռնարկելը, չզսպելը, սա վարկաբեկում է ողջ ոստիկանական համակարգը, հավատացեք, սա մասին է խոսքը, հիմա իմ հարցը շատ պարզ ու կարճ է, ունեք ոստիկանության նախարարությունում արագ արձագանքման պատասխանատու մի խումբ կամ անձ, որը օրինակ ոչ իրավաչափ վարկագծի դեպքում, նկատվող ոչ իրավաչափ վարկագծի դեպքում արագ արձագանքի, օրինակ իրանցում իրականացվող ոստիկանական գործողությունները ոչ իրավաչափ էին, չկա որևէ բացատրություն, ինչ միջոցառումը իրականացվում, ինչ իրավական հիմքով, որ օրենքի պահանջ է, պետք է ներկայացվի, չկա որևէ հիմք, և մարդիկ այդպիսի հարցադրումներ էին դնում, կամ կաթողիկոսի առաջը փակելը, քննարկման առարկա եղել է ձեր մոտ, ինչ իրավասությամբ է ոստիկանությունը այդպիսի գործում, երբ որ կաթողիկոսը նույնիսկ պետական անհրաժեշտությամբ ավակությամբ հանրապետության նախագահից հետո երկրորդ անձն է, նրան պետք է նույնիսկ ուղեկցեն, Պարասերյան բարով եք եկել, երրորդ կարևոր թեման, հա, իմ գործընկերները նշեցին Աշոտ Սիմոնյանի և բազմաթիվ քաղաքացիների նկատմամբ ակնհայտ հանցավոր գործողությունները, բայց չմոռանանք նաև կուսակցության նկատմամբ 60-ից ավելի բերեկավորներ ինչ գործ ունեն կուսակցության մոտ ներխուժելու փորձ կատարելով, սրանք հարցադրումներ են, որոնք որ ժողովրդավարական իրավական պետության մեջ ոստիկանությունը, նախարարությունը դի պատասխան տա, հիմա իմ հարցը կոնկրետ է, կա արդյոք այդպիսի մի խումբ կամ պատասխանատու անձ, հենա նստացը, Ստորաբաժանում, ով է նստացը, պարոն Նգերչյան, մի հատ պարոն Մինասյանի հետ ծանոթանանք վերջում, չէ, որը որ արագ արձագանքի, հակաօրինական վարքագիծ է դրսևորում, չէ, ներքին անվտանգությունը ստեք կապ չունի, ի՞նչ ներքին անվտանգությունը, որ անվտանգությունը, մասեք ներքին, ներքին անվտանգությունը, խոսքը գնումեց առողական քննություններ հարուցելու և վարուտներով շատ ավելի կոնկրետ է, և եթե չկա, առաջարկում եմ ստեղցվի առակ, որպեսի առակ արձագանքում լինի, Տիկին Սարգսյան, և վերջին միտքն էլ ասեմ ու էլ չշարունակեմ խոսքս, ակնհայտ է, որ ոստիկանության համակարգում կան անձինք, որոնք որ իրենց վարկագծով, իրենց ծուցաբերած մոտեցումներով հեղինակազրկում են նաև ողջ համակարգը, նաև Հայաստանի Հանրապետությունը, և եթե դրանք չեն ենթարկվում ուղիղ առանձին անձի ծուցման, ծուցունի, որ այդպես են գործում, նշանակում է ամբողջ համակարգն է իրանց հովանավորը, հակառակն ապացուցեք, շատ լավ, Տիկին Սարգսյան